Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ շփումն է։ Դե ինչ, Հայաստանը ընդունել է Եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ համաժողովը, Երևանում են, Երևանը արդեն մայրաքաղաքի տեսք է ստանում քաղաքական առումով, կապիտոլիում ասվածը, այդ մայրաքաղաք ասվածը սկսում է դրսևորել իրեն որպես պետության այն առաջնային ներկայացուցիչ, ասենք առաջնային բան, որը որ դիմավորում եւ ճանապարհում է հյուրեր եւ անում է դա քաղաքակիրթ եւ բարձր քաղաքակիրթ ձևով ու բարձր մակարդակով։ Այսօր ամբողջ աշխարհի ուշադրությունն է սևեռված Երևանի վրա եւ ցանկացած երկրում, լուրերում անպայման անդրադառնում են Երևանին, որ անկախ նրանից, որ արևմտյան երկրներն են հիմնականում ներգրավված, որովհետև եվրոպական համայնքի քաղաքական համաժողովն է, բայց այնուամենայնիվ այն լիագումար նիստում խոսույթները, ելույթները եւ այլն լուսաբանվում են ամբողջ աշխարհում, որովհետև Եվրոպան անմասն չի աշխարհից, էլի sense առանձին մի հատ վայր չի։ Ամենաարևելքից մինչև ամենաարևմուտք, ամենահյուսիսից մինչև ամենահարավ։ Եվ այո, Հայաստանը արդեն պետությունը, ով կարողանում է հյուրընկալել այսպիսի հյուրերի։ Ասեմ, որ սա շատ բարդ է տրվում նման նախաձեռնությունների իրականացումը, որովհետև երևի մեր շատ քաղաքացիներ չեն էլ պատկերացնում, որ հարցը միայն հրավերք եւ հյուր ընդունելը չի, այսինքն նես պայմանավորվենք, եկեք այս անգամ Երևանում անցկացնենք։ Ոչ, շատ մեծ անվտանգային հարցերի շուրջ են քննարկումներ լինում տևական ժամանակ եւ բոլորն են հասկանում, որ դա յուրատեսակ գովազդի ձև է ու ամեն մեկն է ուզում, որ իր երկրում անցնի, բայց Երևանը եւ Հայաստանի Հանրապետությունը հաջողել է գալ այս պայմանավորվածության, ինչը քաղաքականության դրական դրսևորման բացարձակ ձևն է, պայմանն է, եւ ես այստեղ չեմ կարող չհամաձայնել աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանի այն խոսույթին, որ Հայաստանի վարած քաղաքականությունների ապացույցը աշխարհում խոշորագույն միջոցառումների անցկացումն է Հայաստանի Հանրապետությունում։ Սա հենց վերնագիրն է այս ամեն ինչի։ Դե կլինեն անգամ խոսք չի գնում է միայն քաղաքական համաժողովների մասին։ Խոսք է գնում նաև ինչու ոչ սպորտային միջոցառումների ամենամեծ ամենալուրջ ու մեծ կազմով եւ այլն։ Այդ ամբողջը պետք է ապահովել ամենատարբեր ձևերով, հյուրանոցային մակարդակով, անվտանգային մակարդակով, prime list-երով, մյուս հազար բան կա այնտեղ, մի միլիոն բան, որի արդյունքում միայն դու կարող ես վստահություն ձեռք բերել, որպեսզի այդ երկրների ղեկավարները գան։ Օրինակ ասեմ, թեկուզ նույն Զելենսկիի այցը, որի վրա շատերն են զարմացել, որ ինչի է Զելենսկին եկել, դե Զելենսկին եկել է, որովհետև եվրոպական երկրներից մեկի ղեկավարն է, եւ բայց ավելի շատ անվտանգային առումով երևի թե հարցեր կա դասավորելու, որովհետև Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի 102-րդ ռուսական ռազմաբազա։ Եվ կոնկրետ իրանց ուղիղ թիվ 1 թշնամին գտնվում է Հայաստանում։ Պատկերացնում եք, ինչքան ներքին խմորումներ պետքա լինեն, որ այս հանգամանքը վտանգ չներկայացնի իրենից Զելենսկու համար եւ նա որոշի գալ։ Եվ այլն։ Իմիջայլոց այս մեր ընդդիմադիր դաշտը, որ sense չգիտեմ, խառնվել են իրար, էլ փորձում են ամեն ինչ անել, որ բացասական ինչ-որ մի բան տեղի ունենա, չի ստացվում բնականաբար։ Այսօր մարզահամերգային համալիրում, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը դիմավորում էր հյուրերին, ինչից հետո պետք է արդեն գնան փայլուն հիանալի միջոցառումը, այս ընթացքում միտինգ էին անում, աղաղակելով, գոռալով, որ այստեղ ժողովրդավարություն չկա, բռնապետություն է եւ այլն, եւ ամենահետաքրքիրն է նա, որ իրենք չեն հասկանում, որ եվրոպացիների համար, իրանք մտածում են ռուսական պանյատներով, իրանք չեն մտածում քաղաքակիրթ, քաղաքական բաներով, էլի, ասենք չես կարող դու միտինգ անել Եվրոպաց մոտ ու ասես, որ Հայաստանում ժողովրդավարություն չկա։ Դու հենց մի միտինգ ես անում։ Էն էլ որտեղ, երբ
ում առաջ ու ասում ես հաջորդավարություն կա սա երևի ծիծաղը կշարժի մեր հյուրերի չնայած որ նրանք շատ լավ են տեղեկացված եւ վստահաբար զգուշացված որ Հայաստանում կլինեն իրավիճակներ որ ռուսամետ ուժեր կլինեն, որոնք որ կցանկանան աղտոտել միջավայրը, վստահաբար իրանց դեսպանատները իրանց տեղեկացրել են, այնպես որ ինչ էլ անեք, մեծ հաշվով մենք խայտառակ չենք լինում, ընդամենը դուք եք ավելի ու ավելի նվաստանում, սա է խնդիրը։ Հետո գանք մեկ այլ խոսույթի, ես իսկապես երեկ էլ ֆիքսել եմ դա, այսօր էլ մեր օպերատորը հիշացրեց դրա մասին, բանա, որ ոնց թե Զելենսկին բանը Ալիևին ֆոսֆորային զենք էր ծախել, որը որ Ալիևը կիրառեց ռազմաճակատում ու դուք այսօր նրան հրավիրում եք։ Նախ ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ես չեմ Զելենսկիի պաշտպանը չեմ, անկեղծ ասեմ, ոչ էլ այդ ռուս-ուկրաինական պատերազմում ես ի սկզբանե իմ տեսակետները ասել եմ ու անցել առաջ։ Այնտեղ միակ բանը, որ երկու կողմից էլ հայեր են զոհվում, դա է իմ սրտին ցավ նստում։ Անցնենք սա, բայց այդ ֆոսֆորային զենքի թեման երբ է եկել, որտեղից է եկել, կարող է ինձ հուշեք միամիտ։ Ես ձեզ կարող եմ հուշել։ Ասեմ, որ անմիջապես հետո 44 օրից մի հատ Արամ Գաբրիելյանով ունենք Ռուսաստանում, ռուսներից ռուս, ճորտերից ճորտ։ Ում շատ հարգում եւ պաշտում են քոչարյանականները, որովհետեւ անգամ դրանից հետոյի միտինգներին նա ներկա էր փորձում գտնվել, դե մենակ ինքը չի, այնտեղ Շախնազարովներ, ես շատ գիտեմ, ինչ ասես կա Խաչատուրն, ինչ ասես կա Ռուսաստանում, Մարգարիտա Սիմոնյաններ, բան։ Արամ Գաբրիելյանովը սրանց թայերից է ու նա հիմնականում եկեք ես հենց հիմի եթե չեմ սխալվում բացել էի Google-ով որպեսի Հեսա Վիկիպեդիայով ծանոթանանք, հա Արամ Աշոտի Գաբրիելյանով հայ ազգի լրագրող, հրատարակիչ, լավ նյուզ լրատվական հեռուստաալիքի սեփականատեր News Media հրատարակչական տան գլխավոր տնօրեն եւ նախագահ Բալտիական մեդիա խումբ հոլդինգի նախագահ Դաղստանի հայ է այս մարդը ով աշխատում է բնականաբար Կրեմլի վրա ու տարածեց այստեղ միանգամից պատերազմից հետո ի թիվս շատ կեղծիքների Այդ նույն կեղծիկը նույնպես որ Ուկրաինայից է զենքը, եկել ֆոսֆորային զենքը։ Միանգամից ասեմ, որ ոչ մի հրապարակում չի եղել։ Սա բանավոր խոսք է եղել։ Ոչ մի հիմնավորում չի եղել, ոչ մի բան։ Նա ասեց, ստեղ մեր կապիկները վերցրեցին, սկսեցին կրկնել ու տարածել առանց ստուգելու նյութը։ Եվ ստեղծվեց միանգամից այդ տպավորությունը։ Ասեմ, այս պայի դրությամբ Բնականաբար որևիցե մեկը չի կարող ասել, թե ֆոսֆորային զենքը Ադրբեջանին որտեղից, որովհետև անգամ եթե ասեմ դա ես էլ ունեմ իմ կարծիքը, որ դա հենց ռուսներն էին տվել, բայց այնուամենայնիվ չեմ ասի դա, որովհետև հիմնավորում չունեմ, փաստ չունեմ։ Եվ Արամ Գաբրիելյանովն էլ փաստ չունի, որ ասում է, ես ոչ եմ իջնելու նրա մակարդակին, այդ ճորտերի մակարդակին ոչ եմ իջնելու, որ մարդիկ ովքեր որ վիրավորումներ են ստացել ֆոսֆորային զենքից կամ մահացել են, զոհվել են, բան լինեն։ Ես խնդիր չունեմ նրանց տրամադրելու որևիցե մեկի դեմ։ Բայց ֆոսֆորային զենք որևիցե հիմք, փաստաթուղթ, որևիցե բան չկա, որ Ուկրաինան է տվել։ Ամեն դեպքում Ուկրաինան այո շնորհավորել է տարածքային ամբողջականության վերականգնման հետ կապված Ադրբեջանին, բայց կներեք, այդքան սկզբունքային եք, բա խիա շնորհավորել, բա ասենք օրինակ նույն Պուտինն էլ է շնորհավորել, ասեմ բանը Լուկաշենկոն առհասարակ ասեց, որ իրենք մասնակցություն են ունեցել այդ գործում տարածքային ամբողջականության վերականգնման գործում ուղիղ մասնակցություն են ունեցել մի քանի տարի կլինի դա դիվանագիտական ճանապարհով, կլինի զենք զինամթերքի, կլինի տարբեր քվեարկություններում, ԵԽԽՎ-ում եւ այլն եւ այսպես շարունակ։
բա գիտեք այն մարդիկ են ասում, ովքեր որ նորմալ է որ ռուսամետ ուժ են, բայց աննորմալ է որ Զելենսկին, մտ ասեք հələ հասկանանք, բայց ինչա։ Կամ երբ որ Պուտինը համարում էր որ Արցախը դա իսկոննա ադրբեջանская земля, բա չկա ձենձ, դուք հետո դրանից հետո կանգնում նրանց կենացն էիք խմում։ Լուկաշենկոն կանգնեց ասեց կուդա Արմենիայի ձերնոցը, մեկը չգված եք, լավ էր հավեսերը տենց։ Հիմա աշխարհի շատ ձեր համար նորություն, հա դա։ Ասեմ ձեզ, իմացեք, որ Ռոբերտ Քոչյանի վարած տեսեք Սերժի հələ չէ։ Ավելի հին։ Ռոբերտ Քոչյանի վարած քաղաքականության արդյունքում, երբ որ խնդիրը տեղափոխվեց իրավունքի ու անվտանգությունից դեպի տարածքային վեճի, այն էլ մի հատ էլ մտավ Հայաստան-Ադրբեջան տիրույթ։ Այ հենց այստեղից Ադրբեջանը արդեն կրած էր, իմիջայլոց եթե չեմ սխալվում, այդ օրերի Բաքվից Քոչարյանին հատուկ շնորհակալություն էին հայտնել։ Ու այսպես թե այնպես ամեն ինչ պիտի գնար արդեն դրան, վերջ, հիմնական քարը դրած է արդեն, որ տարածքային վեճ է։ Եթե տարածքային վեճ է, տարածքային ամբողջականության մասին է խոսքը, ուրեմն դա դառնում է, ինչպես որ դեռ Ստալինն էր որոշել, որ Արցախը Ադրբեջանի կազմում է, վերջացավ, այսինքն պետք է լիներ այդպես։ Գնահատական տայք, երբ որ այդ հրապարակումները տեսակ փաստաթղթերի ձեզ չհետաքրքրեց ուսումնասիրեք, թե գործով եք, որ լավ դե ոչինչ, սրա մասին լռենք, այսպես զգացանք, որովհետև սա քաղաքականություն է։ Գիտեք ինչ, գուցե քաղաքականությունը որոշների համար անբարոյականություն է, բայց այն մարդիկ, ովքեր որ սիրում են ազնիվ աշխատել, նրանք հաստատ չեն մտնում այդ անբարոյականության դաշտ ու իրենց քաղաքականությունը տազնում են ազնիվ ճանապարհով։ Հասկանում եք, եթե դուք հիմա ասենք չդնեք վերցնեք այս հարցերը, ոչ մեկ չի ասելու, վայ խի գրառում չարեցիր, բայց գրել եք, ուրեմն տեր կանգնեք ձեր գրածին։ Ձեզ հարցեր ենք տալիս, ասում ենք, բա իմի ո՞նց ես դու Լուկաշենկոյի հետ ընկերություն անելու, Պուտինի հետ, ասում է, բանա, նորմալ է, ասում է, դե մենք ենք մեղավոր, որ իրանք մեր հետ լավ չեն։ Երբ ենք մեղավոր դառել, երբ որ մեղավոր էինք, երբ որ օրինակ 18 թվականին Սերժը ասում էր, որ բանակցությունները մտել են փակուղի։ Մեղավոր էինք, երբ որ 16 թվականին Սերժը ասում էր, որ բանը մենք 70-ականների զենքերով ենք, իսկ Ադրբեջանին 5 միլիարդի զենք է վաճառել Ռուսաստանը։ Իսկ ռուսներն էլ ասում էին, это только բիզնես։ Դա ընդամենը բիզնես է։ Առանց ձեռ էին առնում, ծաղրում են։ Այս ժամանակ շատ հայեր շատ հպարտ ֆրֆռում են, չէ, առանց հասկանալու թե խոսքն ինչի մասին է։ Եվ իհարկե շատ լրագրողներ չպիտի իրենց գնահատականները տային միկրոֆոնը առնեն, հարցակվեին այս կամ այն հանրապետականի վրա, ինչի համար։ Չէ՞։ Հիմա այս ամեն ինչին գնահատական տրվել, դեռ կարելի ավելի խորնել գնալ, հանգիստ եղեք, չխոսեմ տնտեսական բլոկադաների մասին եւ այլն եւ այսպես շարունակ, ինչին որ հա, մեկ էլ տեսա, բանը Մակրոնը երբ որ շրջում էր երեք քաղաքով, տես լայվերն եմ նայում ձեռքի հետ, հետաքրքիր է քաղաքացիների ռեակցիաները, բան, աշկս ընկավ մեկնաբանություններին, մեկը գրել է լսի Մակարոն, բա ուր է Ղարաբաղը։ Հետո նայեցի մի քանի օքել էին գրել։ Ասեմ ձեզ, դուք այն քաղաքացիներն եք, ովքեր նպաստում են, որպեսզի մենք մեր սեփական պետությունն էլ չունենանք։ Դուք այն քաղաքացիներն եք, ում խոսույթը լսելով ասում ես, այս իրանք պետություն ունենալու իրավունք չեն վաստակել։ Ասեմ ինչու։ Նայեք։ Հայաստանի անվտանգության երաշխավորը եւ Արցախի անվտանգության երաշխավորը Ռուսաստանի Դաշնությունն է եղել։ Դու չես կարող որևիցե այլ մեկից, ասենք ինչ, Ռուսաստանը ուզում էր պաշտպանել Ղարաբաղը, Ֆրանսիան չթողեց։ Այն Շարմազանովն էլ մի գրառում էր արել, մի րոպե։ Ոսա գտնեմ Շարմազանովի գրառումը։ Մա տենց է, չէ՞, մնում փայլատակում է մի հատ։ Ահա, ոնց որ հեսեր։ Հա։
Մակրոնը 22-ի հոկտեմբերի 6-ին Արցախն Ադրբեջանի մաս ճանաչելու քավորներից էր, իսկ այսօր Երևանում փայլուն ընդունելության է արժանանում, փաստորեն Արցախն էր խանգարում ձեր երջանկությանը: Էդուարդ Շարմազանով, մինչև 22 թիվը Արցախը հանձնելու քավորը եղել է Պուտինը: Ասեմ ավելին, Հայաստանը հանձնելու քավորն էլ ա եղել Պուտինը, բայց Մակրոնի ջանքերով Եվրամիության դիտորդական առաքելությունը տեղակայվեց Հայաստանի Հանրապետության տարածքներում եւ այն ռազմական գործողությունը, որի արդյունքում ունեցանք թե զոհեր, թե տարածքային կորուստներ, ջերմուկ եւ այլն, որը վերադարձվելու է անշուշտ: Այդ ժամանակ Ռուսաստանի Դաշնությունը ասաց, որ մենք չգիտենք որտեղ է Հայաստանի սահմանը: Դա էլ Արցախ չէր, բա թող գային կանգնեին կողքներս: Իմիջիայլոց ասեմ, մինչև այդ կողքներս կանգնած էին, փախան: Մի 10-20 րոպե առաջ, տեղեր կա մի օր առաջ, բան քշեցին, գնացին իրենց բետերներն ու տեխնիկաները: Դե գիտեին, որ խփելու են: Ու չզգուշացրեցին անգամ տղերքին: Հասկանում ես: Բա մի հատ գրառում արա, գնացել էիր, կանգնել էիր Կրեմլի դեմը Լենինի դամբարանի մոտ, չգիտեմ, հետո բաժակներ էիր բարձրացնում, ռուսերենով լավ սիրուն կենացներ էիր ասում: Գրառում արա, ասենք լավ, էս մարդը դատապարտում ա բոլոր նրանց, ովքեր Արցախի գոյությանը դեմ են եղել: Արցախը ինքը դատապարտում ա բոլորին, լավ, ստեղ էլ կարող ա մի քիչ ա Ֆրանսիան մեղավոր, բայց ինքը մեկ ա, իրանց էլ ա դատապարտում, դե մենք ինչ անենք: Տենց ա: Ու չանդրադառնանք, ասենք էս մարդը այնքան ցավագին ա սաղ ընդունել, որ ցանկացած մեկը, ով կապ ունի Արցախի կորստի հետ, սաղին մեղադրում ա: Բայց չէ, գլխավոր մեղավորներին թողել, եկել Մակրոնին ասում են՝ ուր ա Ղարաբաղը: 1921 թվականին վստահ եղեք, Ֆրանսիան չի աջակցել, որպեսզի Արցախը Ադրբեջանի կազմում մնա: Դրանից հետո Ֆրանսիան չի զինել Ադրբեջանին 5 միլիարդ զենքով, դեռ մինչև 16 թիվը, որպեսզի նա ռազմական ճանապարհով Արցախի հարցը լուծի: Դրանից հետո Ֆրանսիան չի հայտարարող եղել, որ Ադրբեջանը պատմական ադրբեջանական տարածք է: Ու այսպես շարունակ: Հիմա այդ ամեն ինչի պատասխանատուն Ռուսաստանն ա եղել, Ռուսաստանի Դաշնությունը տարբեր ժամանակներում եւ Խորհրդային Միությունը: Ռուսաստանի Դաշնությունն էլ Խորհրդային Միության իրավահաջորդն է: Հիմա խնդրեմ, ինչի՞ չեք խոսում դրա մասին: Որովհետեւ ձեր խնդիրը Արցախը չի: Ձեր համար Արցախը միջոց ա ժողովրդի հույզերի վրա խաղալու համար եւ դրանով քաղաքական դիվիդենդ հավաքելու, անգամ քաղաքական դիվիդենդ էլ չեք հավաքում սրանով, դուք չեք կարող էլ քաղաքական դիվիդենդ չհավաքեք, որովհետեւ դուք քաղաքական աղբանոցում եք վաղուց: Այլ սա իշխող կառավարությանը դեմոնիզացնելու պրոցեսն է: Լավ եք անում, քաղաքականություն ա, կարող եք անել, խնդիրը դա չի, բայց պետք չի անել այս սրբապղծությունը անել այն թեմաները գրգռելով, որոնք որ մեր հուզականության հետ կապ ունեն, ընդ որում այդ թեմաները օգտագործելով միակողմանի եւ ոչ ադեկվատ ձեւով: Սա արդեն դատապարտելի է: Ինչն էլ ես փորձում եմ անել մշտապես: Եվ սա ես չեմ դիտարկում որպես միայն քո մոտեցում, սա հանրապետականների տպավորությունն է, որովհետեւ դու հանրապետականում վերջին մարդը չես, էլի, ասենք, չէ՞, որքան ես եմ տեղյակ: Հիմա գնալ այս պարագայում կանգնել ու ասել Զելենսկին ինչի ա ֆոսֆոր ծախել, Զելենսկին էլ ոնց հասկացա չի պատասխանել այդ հարցին, բա տեսաք չպատասխանեց: Որովհետեւ նա մի անգամ պատասխանել էր արդեն: Եվ հարցը բնավ ստեղ Զելենսկին կամ մյուսը չեն: Հարցը աշխարհաքաղաքական գեոպոլիտիկ լայն տեսադաշտն է, որտեղ դուք խլուրդի դերակատարում ունեք, դուք կույր եք ձեւանում ու չեք տեսնում ամեն ինչ կամ չեք ցանկանում տեսնել ամեն ինչ: Քաղաքական խլուրդների եք վերածվել: Ընդամենը մի խնդիր առանց բացատրելու, առանց նկարագրելու դրա դրական կողմերը եւ այլն,
Չէ, պիտի մենք Ռուսաստանի հետ լինենք, որովհետև մենք դարավոր եղբայրական բարեկամ ունենք։ Կներեք, եթե ուզում եք անկեղծ խոսենք, ես ձեզ ասեմ, մենք Ֆրանսիայի հետ ավելի երկար դարավոր բարեկամություն ենք ունեցել։ Չնայած ես մշտապես ասում եմ, որ չեն լինում մշտական բարեկամներ ու չեն լինում մշտական թշնամիներ, ես այս թեզի կողմնակիցն եմ։ Բայց այնուամենայնիվ, եթե այդ ձևով ենք խոսում, Ռուսաստանը եւ Ռուսը ուր են, երբ որ հայ ֆրանսիական դե այն ժամանակ ուրիշ անվանումներով, ասենք մեր Կիլիկյան թագավորության մասին է խոսքը դեռ 11-12-րդ դարում կոնկրետ եվրոպական մշակույթ ու քաղաքականություն էին վարում եւ ներկայիս Ֆրանսիայի բանի հետ կողմի հետ։ Բա դուրս եկեք ասեք, հազարամյա եղբայր, կոնկրետ հազարամյա եղբայրությունը։ Կարժաթար մեր եթերում։ Վերադառնանք սիրելի հեռուստադիտողներ, ես կարևոր հայտարարություն եմ անելու մեր եթերի վերջին հատվածում, ուստի կխնդրեմ ուշադիր լինել։ Այս պահին շարունակենք, ուրեմն Սամվել Կարապետյանը, ով, չգիտեմ, տենց տան մեջ հավաքել էր երիտասարդներին երևի ու հարցերի էր իբր պատասխանում, երիտասարդներն էլ, գիտեք, ինձ հետաքրքիր էր այս երիտասարդների իմացության մակարդակը, այդ մեր դպրոցներում, այդ ինչ որակի կրթություն է գնում եւ ինչի մասին է այդ կրթությունը, կամ բուհերում, այդ ինչ որակի կրթություն է եւ ինչի մասին է այդ կրթությունը, եթե երիտասարդը տալիս է հարց, ստանում է այս տեսակ պատասխան ու ժպիտով գլխով է անում, ասենք կարող եմ հասկանալ, ես հիմա այդ երիտասարդին չեմ բանը թիրախավորում, բայց ընդհանուր առմամբ ես ուզում եմ հասկանալ, սա նորմալ է, սա վաղվա սերունդն է, մենք պետությունը թողնելու ենք իրենց, մենք երբ որ ասում ենք պետության հարատևություն, նկատի ունենք, որ առողջ սերունդ, ովքեր էլ զբաղված կլինեն ավելի առողջ սերունդ կրտելով հետո դե շարունակ, այս ինչա, հարց է տալիս, Սամվել Կարապետյանը այնտեղ փայլատակելով բաներ է պատասխանում, վերջում եզրափակում է սենց, վերջում կմնա լոռու մարզը, քանի որ մենք դա ոչ մեկին չենք տալու, պայքարելու ենք դրա համար, ունդ է, ուրեմն Սամվել Կարապետյանը հարգելի ժողովուրդ պայքարում է լոռու մարզի համար, սա իմացեք, հարգելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եւ Լեռնային Արցախի քաղաքացիներ, ովքեր որ ապրում են այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Սամվել Կարապետյանը օգտագործում է իր միջոցները ֆինանսական եւ այլն, որպեսզի պայքարի միայն լոռու մարզի համար։ Նա մատը մատին չի տվել Արցախի կորստի դեպքում, չնայած կարող էր տալ, գիտեք ինչ, մի 6 ամիս շրջափակման մեջ էիք ու այնտեղ ռուս խաղաղապահներն էին իբր, ովքեր ըստ էության Ադրբեջանի հետ կազմակերպել էին այդ շրջափակումը։ Սամվել Կարապետյանի գվոցը մի հատ չի ելել, մաքսիմումը որ արել է բան է, թե բա ես փող կուղարկեմ, ես օգնություն, ինչ օգնություն ու փող, ոնց նայում ենք քո համար Պուտինն էր բարեխոսում Նիկոլ Փաշինյանին, բայց նույն Պուտինին մի հատ մի բան ասեիր Ղարաբաղի հետ կապված, եղել է ասելիք, չի եղել, դու հասկացել ես, որ հա, պիտի էթնիկ զտում ընդեղ տեղի ունենա, քեզնից լավ ադրբեջանա-ռուսամետ գործիչ, ադրբեջանա-մետ հենց գործիչ գոյություն չունի, դու ոչինչ չես արել հանուն քո փողերի, հասկանում ես, հանուն քո Ռուսաստանում ունեցած հեղինակության, Արցախը շրջափակման մեջ է եղել, դու որևիցե բան չես կարող, դու չես ցանկացել այդ կոնսոլիդացումը հիմի որ Ռուսաստանում իբր իրականացնում եք, այնտեղի իբր գործարարները բան մեր աղբորը գնանք ձեն տանք բան, તો դուք էլ ձեր աղբերն էլ եկեք երթով գնալու եք գիտեք ուր։ Բանա դուք այդքանով կոնսոլիդանա եք ու մի հատ դիմեք Պուտինի, մի հատ փորձեք ընդեղի միջոցով ձեր խողովակները օգտագործելով մի հարց լուծեք։
Փորձ էիք բա որին խոսում ես, ախպեր ես պատերազմի ժամանակ գիտես ինչքան բան եմ ուղարկել, այդքան բան ուղարկելու կարիքը չկար երևի, չգիտեմ, եթե հետո պիտի երեսով տայք, սա մարդիկ են եղել իրենց վերջի ունեցածն են տվել, դուք միլիոնատեր լինելով 2 ящик սնիկերս եք ուղարկել, գիտեք թե պատերազմին տենց բան եք ունեցել, մասնակցություն եք ունեցել, մարդիկ իրենց որդիներին են նվիրել, մարդիկ իրենց սեփական կյանքն են նվիրել, դու էդ ինչ պիտի նվիրես, որ դրա տեղը հանի Նես որ ամոթ ունեցեք լեզուները փակ պահեք, սա մեկ Երկրորդ Արցախը 6 ամիսը շրջապակված էր Դուք չգիտեք, որ արտաքին քաղաքականությունը արվում է նաև արտերկրի հայության հեղինակությունը օգտագործելով, շատ խողովակներ օգտագործելով, բախի մասնակից չեք, որովհետև զբաղված եք Հայաստանի ներսում խժդժությունները հովանավորելով, որովհետև դուք պիտի Հայաստանի ներսում այնպես հեղաշրջում անեիք, որպեսզի Հայաստանը դառնար Ռուսաստանի ծայրագավառ, այս եղել ձեր խնդիրը, դուք ճորտեր եք ու վсё, եղավ բոլորդ Բոլորը ճորտեր եք, խալխի ճորտեր եք դուք, այսքան բան Սամվել Կարապետյանին, ինչ անշակում, այ լոռու մարզը, չենք տա Ոչ մեկին, պայքարելու ենք մինչև վերջ Կներես, այ երբ որ բանը չնայած բանը դրան չի ասնելու բնականաբար Հայաստանը իր սովերենությունը ընդգծելու է ու դառնալու աշխարհի ամենալավ երկիրը ի հեճուկս ռսա ճորտերի Բայց Միևնույն ժամանակ մի հատ հարցն եմ, էլի Այսինքն, եթե հարցը լինի Սյունիքի մարզի մասով պայքարելու բան չունեք, եթե լինի Արարատյան մարզով բա գնացել ասում եք, չգիտեմ, մտերման կայաններ ենք ուզում կառուցեք, ձեզ ով է խանգարել Ով է ձեզ խանգարել Հեչ պարտադիր չի, ինչ այդ մտերման կայանները պետական են լինել, մասնավոր են չէ լինելու Բա գնացեք կառուցեք Չգիտեմ, Տավուշի մարզը հեչ, ընդեղ բանը հեչ, Վայոց ձորը հեչ, բոլորը հեչ, Երևանն էլ հեչ անգամ, սենց Արագածոտնը, Շիրակի մարզը, բայց այ լոռու մարզը, այդտեղ արդեն, այդտեղ իրենց սեքսի նախարար որդին, երևի պատրոն դաշը կապի, բեղերը հաճացնի, սրի դուրս գա պաշտպանելու, էլ վերջ Այ լոռու մարզը վերջիկ է, դրա համար չեն գնացել ծառայելու, որ թուրքը գահացնի լոռու մարզի մոտ նոր որոշենելն են ծառայեն, հա Դրա համար Արցախի համար մատներիդ չտվեցիք տենցել Ես ինչ արտահայտություն է Սա անում է մեկը, ով էլ խոսում է, ժողովուրդ, գիտեք ինչ, ես էլի ընդունում ու հասկանում եմ, որ մարդիկ իրանց կարծիքով ու իրանց ընտրության հնարավորությունը պիտի օգտագործեն ազատ գնան, ձայն տան, բայց կներեք էլի, այս աստիճան ենք դեգրադացված, այս խոսույթի համար ձայն պիտի ստանան, ասեմ ավելին, առաջինը այս լոռեցիները պիտի սրան մերժեն, հենց լոռեցիները զրո ձենով պիտի սրան մերժեն, զրո ձենով, դու ով ես, այսինքն Հայաստանից, ինչ կարող է լոռին միամիտ հանրակրվե անի ուզենա անկախանա Հայաստանից Լոռու մարզին մասին մտածող եք Տավուշը տեիր սարկում Ես են էլ սարկել որն է Մի խոսքով Բա լոռու մարզում մի նորմալ ներդրում բան Եկել է հելել ասում է բանում Հրազդանում ասում է մենք ձեռնարկություն ենք կառուցել Այ հենց այդ դրանից պետքա ամեն տեղ սարքենք, բան, մեկ էլ նայում եմ Գևորգ Պապոյանը, ինչ է ասում, հլը լսեք էլի ժողովուրդ Կալուգայի Սամոյի եղբոր տղան, այն Կալուգայի Սամոյի, ում երբ Կալուգա քաղաքի հարկայինի պետի տեղակալի օգնականը զանգահարում է, ոտքի վրա կանգնած է զանգերին պատասխանում եւ ում տղան նաեւ համատեղության կարգով իրենց սեքսի նախարարի տեխնացուն է, հիմա այս մարդու եղբոր տղան հայտարարել է, որ իրենք հրազդանում ինչ-որ գործարան են կառուցել։ Ցավոք սրտի ուզում եմ նշել, որ չնայած կառավարության բազմաթիվ ջանքերին, ֆինանսական աջակցություններին եւ տարբեր տեսակի արտոնություններին, սրանք այդպես էլ այդ մի գործարանն անգամ չկարողացան կառուցել եւ այդ գործարանը այսօր վերջնական արտադրանք չի թողարկում։ Նույնիսկ ազատ տնտեսական գոտի ենք հայտարարել գործարանի տարածքը, որովհետեւ կարողանան արտադրանք թողարկել, նորից չեն անում։ Շաբաթը մեկ զանգահարում են ինչ-որ գումարներ են խնդրում աշխատավարձեր վճարելու կամ ինչ-որ բաներ անելու համար,
բայց նորից գործարանը չեն կառուցում։ Անկամ անցած տարի տեխնիկական խնդիրների պատճառով նույնիսկ մարդ մահացավ։ Նորից գործարանը չեն կառուցում, մինչև վերջ չեն ավարտում։ Հիմա հարցս. երբ եք ավարտելու գործարանի կառուցումը։ Այդքան աջակցություն ավ կառավարությունը ձեզ տվե, այդքան բանա ձեզ տվե։ Երբ եք ավարտելու։ Պարոն Պապոյանից թվում է, այսքան աջակցությունը ինձ տայք, հիմա մի ձեռնարկության տեր ես կլինեի։ Այսքանից հետո վերջնական արտադրանք չեն տալիս, երևի մի փուչուր բաներ էլի սենց։ Իրենց ներկայացած ծրագրի մի տոկոս է երևի։ Խիչ եք տալիս, Սամվել Կարապետյան։ Ինչ եք դիմում պետությանը, նոր ձեր այն Գոհարը Մելոյան գլուխ էր գովում, ասում էր 1 միլիարդով ավելացել է ինչ որ ձեր փողերը։ Բխեք իմ փողից վերցնում որ գործարան կառուցեք։ Վերցնում եք դեռ բավարար չի, մի հատ էլ դուրս եք գալիս մարդկանց եք բանանում։ Ահա բեկում թե բա մենակ լոռու մարզնա մնալու այդ մեկն էլ ոչ մեկի չենք տա։ Այս ինչ մոտեցում է։ Ինչ առհամարանքա սեփական պետ։ Այ որովհետև դուք Հայաստանին չեք վերաբերվում որպես պետության, այն էլ սեփական պետության։ Էտա։ Ժողովուրդ ջան, եկեք այսպեսի մի բան ասեմ։ Ուրեմն ամսի 8-ից, այսինքն ուրբաթ օրվանից ազատ շփում հաղորդումը եթերում չի լինի, կբացակայի եթերից, մինչև հունիսի 7-ը ներառյալ։ Ֆիքսեցինք, չէ, մայիսի 8-ից հունիսի 7-ը ներառյալ ազատ շփում հաղորդումը չի լինի եթերում, չի կարող լինել եթերում, հիմա կմանրամասեմ, թե ինչու։ Տեսեք, նախընտրական պրոցեսների հետ է կապված, ու քանի որ օրինակ պարոն Կիրակոսյանի հաղորդումը հարցազրույցներ է քաղաքական գործիչների հետ, Գագիկ Մկրտչյանն էլ ներկայանում է հարցազրույցներով, չգիտեմ, սև ու սպիտակը երևի թե շաբաթը մեկ օր մենք կնկարենք առանց քաղաքական խոսույթի, բայց իմ հաղորդումը ամբողջովին ներքաղաքական պրոցեսների մասին է, իսկ ես չեմ կարող դրան անդրադառնալ համենայն դեպս հեռուստատեսային եթերով, որովհետև պիտի պահպանեմ հատուկ կանոններ, հատուկ կարգեր, որոնք որ կան ու գործում են հեռուստատեսությունների տեսալսողական բաների համար։ Այնուամենայնիվ, ասեմ, որ կարող էր իմ հաղորդումը մնալ եթերում, եթե համաձայնեին որոշ քաղաքական ուժերի ներկայացուցիչներ իմ հաղորդմանը նույնպես հյուր գային, ինչի մասին բազմիցս ասել եմ, ասեմ, որ մենք ներկայացրել ենք ծրագիր, մեր ծրագիրը, ինչպես բոլոր հեռուստատեսությունները, տեսեք, բոլոր հեռուստատեսությունները ժողովուրդ ջան, պարտավոր են որոշակի քանակով ես ինչ եմ հիշում, անվճար հասնում է բոլոր քաղաքական ուժերին գովազդը եւ կա դրա վճարովին արդեն, որ եթե դրանից ավել են ուզում, պիտի վճարեն, դե հեռուստատեսությունն էլ մասնավոր բիզնես է։ Եվ կա հաղորդումներին հյուր լինելու վճարային համակարգը, հա, այսինքն հեռուստատեսությունը իր հարցազրույցավարների եւ այն մյուս հաղորդումներում, որտեղ որ կարող են հյուր ընդունել, ներկայացնում է հատուկ մարմին եւ գները նույնպես ներկայացնում է եւ բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչները կարող են օգտվել այդ առաջարկից եւ հյուրընկալել։ Այնպես որ այս մեկ ամիսը եթե կտեսնեք տարբեր հեռուստատեսություններում տարբեր ուժերի ներկայացուցիչներ, մի վրտովեք, դա պարտադիր պայման է։ Free News-ը նույնպես ներկայացրել էր, ես հիմա գումարի չափը չեմ ասի, դա հրապարակային տեղադրած է, ովքեր հետաքրքրված են բնականաբար կարող են մասնակցել, ես ընդամենը որ միտքը լավ հասկանաք, դրա համար եմ ասում, ուրեմն ազատ լուրերի ընթացքում քաղաքական բովանդակության տեսանյութ կարող է լինել 2-ից 3 րոպեով արժեքը կա, հարցազրույց, ազատ զրույց Արթուր Կիրակոսյանի հետ քաղաքական վերլուծական հաղորդման եթերում տևողությունը մինչև 30 րոպե արժեքը տեղադրված է, իմիջայլոց այս գումարը չի գնում վարողներին, դա հեռուստատեսության բանն է, էդ էլ ասեմ, էլի չմտածեք բանա, մասնավոր բիզնես ենք բացել։
Քաղաքական գովազդային հոլովակը 1 րոպեի արժեքը կա տեղադրված, հարցազրույց լուրերից դուրս Գագիկ Մկրտչյանի հետ տևողությունը նույնպես մինչև 30 րոպե արժեքը դարձյալ տեղադրված է, Սև ու սպիտակ փոդքասթը կա մինչև 50 րոպե արժեքը տեղադրված է, եւ ազատ չփում գնել Սարգսյանի հետ տևողությունը 40 րոպե արժեքը նույնպես դրված էր, հեսա կասեմ, բայց իմը դուրս է գալիս, որովհետեւ դե մարդիկ վախենում են գալ ինչ, ես ինչ անեմ։ Ասում են չէ, Կիրակոսյանին կգանք, Մկրտչյանին կգանք, բայց չէ, գնելի հետ գործ ունենք, գնելի մոտ չենք։ Ես ինչ անեմ։ Իսկ իմ հաղորդումն էլ քանի որ բանի մշտապես ներքաղաքական թեմաներով է, եթե ես ներքաղաքականից խոսեմ, դու գանվելու է հաղորդումը։ Դրա համար ստիպված պետք է այդ մի ամիսը չլինեմ եթերում։ Չնայած ինձ կարող եք իմ գործունեությանը կարող եք հետևել իմ YouTube-յան կանալով, որովհետև այնտեղ այդ խնդիրը չունեմ, ամեն օր կարող օրելնի 2 անգամ բանանք։ Եվ իհարկե հարցազրույց Արա Աբրահամյանի հետ տևողությունը 15 րոպե, արժեքը դարձյալ գրված է, Արա Աբրահամյանը մեր շատ հարգելի լուրերի հաղորդավարներից։ Սա հրապարակային է, հրապարակթափանցիկ, բոլոր TV-ներն էլ, եթե չեմ սխալվում, տեղադրել են այդ ամեն ինչը, բայց քանի որ ինձ մոտ դիմադիրները ցանկություն չունեն գալու, չնայած որ ասեմ ձեզ, եթե կլինեն քաղաքական ուժեր, ովքեր որ ընդդիմադիր, ովքեր որ դրանից են կաշկանդվում, ձեզ ասեմ, մենք շատ կուլտուրնի կարող ենք շփվել, ազատ շփում է սա, փոդքասթային տարբերակով, եւ անկախ նրանից որ հաղորդումը եթերում չի, եթե առանձին ցանկություն լինի, ես լինելու եմ քաղաքում բնականաբար եւ հեռուստատեսության տնօրինությունը ինձ հետ կկապվի, եթե կլինի որևիցե մեկը, ով կցանկանա իմ հաղորդմանը հյուր լինել, ծանոթանալով այս ամեն ինչին, ապա ես այդ օրը կարող եմ հանգիստ մոտենալ բացարձակ ոչ մի խնդիր եւ խնդրում եմ մի այդպես կաշկանդվեք, ես այդպես բոբոցած չէ, շատ նորմալ եմ վերաբերվում ժողովրդավարական ընտրությունների կայացմանը Հայաստանի Հանրապետությունում եւ շատ հետաքրքիր կլինի ձեր ծրագրերի շուրջ մի փոքր զրուցել ազատ շփման ֆորմատով եւ քաղաքացիներն էլ թող ծանոթանան, ասեմ որ եթե ես լինեի ընդդիմադիր, երևի թե առաջինը հենց իմ հաղորդումը կընտրեի, որովհետեւ այստեղ մենք խոսում ենք ավելի շատ ժողովրդի լեզվով, ավելի հասկանալի, ավելի մանրամասն, ավելի թեթև թեմաներ են քննարկում, այնպես որ պետք չի հեռու մնալ, եկեք շփվենք Ինչ է եղել, գուցե դրանով էլ հենց որոշ սուր անկյուններ փափկեն, կլորանան, ինչի մասին է խոսքը։ Սա որպես հայտարարություն ու գիտություն ժողովուրդյան եւ խնդրեմ ձեր ծանոթներին, հարազատներին նույնպես փոխանցեք, որպեսզի շատ չանհանգստանաք, թե ինչու չկա ազատ շփումը, հունիսի 8-ից անմիջապես ընտրությունների հաջորդ 2 շաբթից կլինենք դարձյալ աշխատանքի, մնացած ժամանակ էլի եմ ասում կարող եք հետևել ինձ իմ YouTube-յան կանալով, այնտեղ ես կաշկանդվածություն չունեմ, բայց հեռուստատեսությունները գործում են հեռուստատեսությունների մասին օրենքներով։ Եվ եթե կհիշեք, ես նաեւ Երևան քաղաքի ավականու ընտրություններին էլ 1 ամիս թե 20 օր աշխատանքի չեկա, որովհետև պետքա պահպանվի այդ ամեն ինչ օրենքը։ Եվ բացի այդ միջև այս դեռ 3 օր ունենք աշխատանքի, բայց քանի որ այսօր ես զգում եմ մի փոքր ոնց որ թե ինձ մի փոքր չէ, լավ էլ ինձ վատ եմ զգում առողջության հետ կապված խնդիրներ կա, մի կերպ ենք հիմա նկարվում, չգիտեմ, եթե վաղը կամ մյուս օրը լավ կլինեմ, էլի կնկարվենք, ամեն դեպքում կփորձեմ մինչև 5 շաբթի ամեն օր գալ աշխատանքի, եթե ոչ, ապա նախորդել այդ 1 ամսյա աշխատանքի չգալուն նաև առողջական խնդիրը, ուստի դրա մասին նույնպես լավ կլինի իմանաք։ Այսպես հուսամ գոնե այս վերջի ասածս չի իրականանա եւ մինչեւ 5 շաբթի կգամ աշխատանքի եւ մենք դեռ կզրուցենք, եթերում ազատ շփումներ կհանդիպենք։